եւ հայկական նորարարական մտքի մասին մեր հերթական տեսանյութը երիտասարդ կենսաբանների առաջարկի մասին է, ովքեր կներկացնեն, թե ինչպես կարելի է կարտոֆիլի օսլայից կենցաղային պլաստիկ ստանալ։ Այժմ մենք հերացրեցինք լուծույթը եւ պետք է տարածենք ստացված ջնդողանման լուծույթը ապակու վրա բարակ շերտով եւ արդեն 2 օրվա ընթացքում այն կչորանա ու մենք ստանանք մեր պլաստիկը։ Ինչպես կարտոֆիլի մնացորդներից օսլա ստանալ եւ այն օգտագործել պլաստիկներ պատրաստելու համար։ Սա երիտասարդ կենսաբանների այս թիմի աշխատանքի արդյունքն է։ Նրանք աշխատում են Արմթաբեր արտադրող հայտնի ընկերության հետազոտությունների ու մշակումների բաժնում ու ստանում բազմատեսակ պլաստիկներ, որոնք կարող են տարբեր կիրառություններ ունենալ։ Սա ճկուն, թափանցիկ պլաստիկն է, որը կարող է օգտագործվել օրինակ սննդի փաթեթավորման մեջ կամ այլ կիրառություն նմանատիպ կիրառություններում։ Կարտոֆիլի օսլայից ստացած այս պլաստիկների պահանջարկը ըստ հեղինակների շատ մեծ է լինելու, քանի որ պլաստիկի կիրառության դաշտը ևս բավական մեծ է, սննդի կամ աղբի փաթեթավորումից մինչև բժշկություն, իսկ այս գործում իրենք արդեն հաջողել են, ստանալով տարբեր հատկությունների եւ կիրառությունների պլաստիկներ կախված նպատակներից։ Հատուկ բաղադրանյութերի համակցումից հետո երիտասարդների այս թիմը պլաստիկներ է ստանում, որոնք ոչ միայն գույնով են տարբերվում, այլև իրենց ճկունությամբ ու որակով։ Աշխարհում հատկապես վերջին տարիներին գնալով ավելի շատ են ստեղծվում բիոծակման և բիոդեգրադացվող նյութեր։ Մինչև 2020 թվականը բիոպլաստիկների պահանջարկը շատ մեծ է լինելու։ Մերոնք նույնպես արդիական այս գործընթացին փորձում են անմասն չմնալ։ Մեր առավելություններից մեկը հանդիսանում է այն, որ մենք փորձում ենք հնարավորինս բիոծակման հենց բիոպլաստիկներ արտադրենք։ Մեր բիոպլաստիկը հանդիսանում է լիովին բիոդեգրադացվող, այսինքն այն սկսում է տարալուծվել հողում և ջրում։ Բիոդեգրադացվող այս նյութերը մանրեների ազդեցության ներքո ենթարկվում են արագ կենսաքայքայման։ Ինքը ոչ թե ամբողջությամբ քայքայվում է ջրում, այլ տարալուծվում է։ Դրան հետո եթե հողում են դնում, ինքը այնպես պլաստիկի շերտ չի կազմում։ Այժմ կենսաբանների թիմի հիմնական նպատակն է շարունակել շուկայի հետազոտությունները և ավելի զարգացնել ու բարելավել ստացված պլաստիկների հատկությունները։ Կախված նրանից, թե ինչ արդյունք ենք ուզում ստանալ, մեր բաղադրատարերը կարող են լինել շատ տարբեր։ Օրինակ այս մյուսը մենք ստացել ենք գունանյութի օգնությամբ։ Երիտասարդների այս թիմն այժմ էլ փորձում է պլաստիկների համար բնական գունանյութեր ստանալ։ Եվս մեկ յուրահատուկ առաջարկ ընկերության կենսաբանների կողմից։ Երիտասարդները գտել են էներգիայի ստացման իրենց այլընտրանքային աղբյուրը՝ էներգիայի ստացում բույսերից։ Եթե չլինի բույս, չի կատարվի ֆոտոսինթեզ և այդ միկրոօրգանիզմները նյութ չեն ունենա սնվելու և էլեկտրոններ չեն առաջանա, որի հետևանքով հոսանք չի առաջանա, այսինքն բույսը այդ գործընթացի շարունակական լինելու համար է։ Երիտասարդ կենսաբաններն իրենց այս փորձը սկսել են փոքր մասշտաբներից, ծաղկամանում, պարզելու համար բույսից էներգիա ստանալու փորձարկման բոլոր կողմերը։ Մենք օգտագործում ենք նաև բույս, ինչը տեսնում եք, շատ մեծ տերևների մակերես ունի և ֆոտոսինթեզը շատ արագ և մեծ ծավալներով է իրականացնում, ինչը սնուցելով գեոբակտերիաներին ապահովում է, որպեսզի էլեկտրականության մատակարարումը, էներգիայի մատակարարումը շատ ավելի երկար լինի։ Այսպիսով ստացվում է փակ շղթա, որտեղ արևի ճառագայթներն ազդում են բույսի վրա, բույսը հողի գեոբակտերիաների վրա, իսկ վերջիններս էլ իրենց հերթին ապահովում են հոսանք։ Իդեպ նման կերպ լուսավորության ապահովման փորձ արդեն իսկ կիրառվում է աշխարհում։ Նիդերլանդներում օրինակ շատ հետաքրքիր է այն, որ մի ամբողջ փողոց լուսավորում են բույսերից ստացած էներգիայով։ Մեր հեռահար նպատակներից մեկն այն է, որ կարողանանք ստեղծել այնպիսի մեխանիզմ, որը տեղադրելով տանը կարելի է այն հեշտությամբ օգտագործել կենցաղում էներգիա ստանալու համար։ Առայժմ միայն փոքրիկ լամպի միացում ապահովող այս թիմը լիահույս է, մեթոդիկ կիրառման հնարավորությունները կենցաղում շատ չեն ուշանա։ Դրա կատարելագործման դեպքում հետագայում կարելի է բույսի շնորհիվ օրինակ հեռախոսի մարտկոց լիցքավորել կամ ճանապարհներ լուսավորել, միաժամանակ ապահովելով թե մաքուրոտ, թե լուսավորություն, քանի որ լույսի մի շողից արդեն ֆոտոսինթեզն սկսվում է և այսպես աշխատելով լուսավորում է շրջապատը։